Բարի երեկո, ոչ ոք լավ չի հաստատ այս օրերին, քիչ թե շատ կարեկից մարդը ոչ քնում ա, ոչ ուտում ա, մի խոսքով ժողովի մեջ ենք հայտնվել, բայց մի տեսանյութ կար, որը տեսա եւ չէի կարող չարձագանքել, դա օրերս առաջ համացանցում տարածված տեսանյութ էր Բագրատ Սրբազանի մասին, որի թե Բագրատ Սրբազանը գնում ա շատ վատ վայրեր, հենա հետևում այդ շատ վատ վայրը, այսպիսի փոքրիկ ճշտում եւ պարզաբանում, սա Արամի 42 հասցենը, ասեկոսը էյում, տեսնում եք գրված, սա այդ շենքն է, որտեղ ասեկոսը էյեմի տաղավարներն են գտնվում, ես անձամ մի քանի անգամ հյուրընկալվել եմ այդ տաղավարներում, եղել եմ հաղորդման հյուր, այնպես որ Բագրատ Սրբազանը ընդհանրեն այցելել էր ասեկոսը էյեմ, երբ որ ինֆորմացիան ճիշտ չեք տիրապետում, ավելի լավ է դրա մասին չխոսեք, ավելի լավ է լռեք։